Այսօր ժողովուրդ ջան համաշխարային բարության օրն է ու դառնում է բոլոր երկրներում կապ չունի ազգությունը, կապ չունի կրոնը, բոլոր երկրներում բարությունը ընդունվում է որպես լավ բան եւ հավատացեք որ ինտելիգենցիան հենց բարության մեջ է։ Խելացիությունը, իմաստությունը բարությունը, բարության մեջ է։ Չկա բարությունից ավելի բարձր ինչ որ էություն, ինչ որ միտք, որը լինի ավելի աստվածին մոտ։ Այսօր լավ օր է, այսօր բարության օր է։ Ժողովուրդ ջան, այսօր ոչ միայն բարության օրը համաշխարհային բանով շատ բարի եւ լավ լուր ունեմ նույնիսկ մեր տիրույթում, հայկական տիրույթում եւ կոնկրետ իմ եւ ձեր տիրույթում, եթե լավ հիշում եք, մոտավորապես 1 տարի առաջ, դրանից ավելի շուտ, նույնիսկ պատերազմից հետո Հայաստանում բանակի առումով շատ բաց թողումներ կային, խնդիրներ կային, դեռ ամեն ինչ չէր, որ մոնիտորվում էր պաշտպանության նախարարության կողմից եւ տարբեր կողմերից մարդիկ փորձում էին օգնել բանակին եւ հայ զինվորին։ Եվ նույնպես մենք, ես ինքս եւ իմ երկիր կազմակերպությունը Խրոնինգենում Հոլանդիայից փորձեցինք նոր ինչ-որ պրոյեկտ ներդրենք, տեղադրենք եւ դա այն ժամանակ ստացվեց, դա արծաթյա գուլպաների պրոյեկտն էր, որը ինչը ճիշտ է, ճիշտ է, մի փոքր երկար տևեց, բայց այսօր կարող եմ ձեզ ուրախացնել, որ գուլպաները ուղարկվել են, բոլոր փաստաթղթերը կոդերով, QR կոդերով եւ այլն կարող ենք հետևենք, նույնիսկ բոլորը այստեղ են գումարներով եւ բոլոր անուններով նրանք, ովքեր մասնակցել են այս պրոյեկտին, իհարկե ես ներկայացնելու եմ դա, ինչպես խոստացել եմ մեր կայքում, իմ երկիր կազմակերպության կայքում։ Շատ շնորհակալություն բոլորին, ովքեր մասնակցել են այս պրոյեկտին գուլպաներ զինվորի համար, եւ գումարները եկել են տարբեր երկրներից, Հոլանդիայից, Գերմանիայից, Ամերիկայից, Ֆրանսիայից, նույնիսկ Հայաստանից։ Ես իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցել են պրոյեկտին, ես դա տրամադրելու եմ, հրապարակելու եմ մեր սայթում, վեբսայթում։ Իհարկե որոշ մարդիկ կային, որոնք խնդրել են, որ ես դա չանեմ, իհարկե դա անունները չեմ գրի, բայց կասեմ, որ դու երկրից ա եկել, ինչ գումարներ։ Խոսքը գրում է փոքր գումարների մասին, ընդհանուր հաշվարկով մոտավորապես 3500 եվրոյի մասին էր խոսքը։ Եվ մի հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ ընկերոջը Ամերիկայից, Դավիթ Դերմենչյանին, ով պրոյեկտը համալրեց Ամերիկայից եւ օգնեց, որպեսզի պրոյեկտը գլուխ բերենք։ Ուրեմն տվյալները, թե ինչ, ոնց, գումարները, անունները եւ այդ բոլորը կտրամադրեմ իմ երկիր կազմակերպության կայքի վրա, դա www.imyerkir.com վեբսայթն է։ Սրա մասին դեռ եւս հաջորդ եթերներում կխոսամ եւ միգուցե միասին մտնենք սայթը, ասած նայենք։ Ուրեմն Ժորժ ջան, իմ edge-ը բլոկված է։ Ես հիմա, այն որ ասում եմ, մի շատ հետաքրքիր տրյուկով սենց մտել եմ, եթեր եմ անում, բայց սա ուղիղ եթեր է իհարկե, բայց ուղիղ ձևով չի արվում, սա ուրիշ ձևով եմ մտել, որպեսզի ստացվի, բայց վերջապես տեսնում եմ, որ ստացվում է, բայց դուք ինքներդ նկատում եք, որ հետևողները շատ չեն, որովհետև երբ որ նորմալ ձևով ես եթեր եմ անում, մարդիկ նամակ են ստանում, որ եթեր է անում Edwin-ը։ Հիմա այդ մարդիկ այդ նամակը չեն ստանում, որտեղ edge-ս բլոկված է։ Հիմա մի քիչ հետո այդ edge-ի մասին, թե ինչու է բլոկվել եւ ոնց ինչ մանդրամասն, բայց հիմա հետ վերադառնանք գուլպաներին։ Ուրեմն Ժորժ ջան, գուլպաների պատմությունը սա էր, որ կապի էի դուրս եկել Հայաստան գիտնականների խմբի հետ, Աշոտի հետ եթեր եմ արել, Աշոտը շատ լավ գիտակից գիտնական է, եւ փորձում էինք նանոտեխնոլոգիայով արծաթյա պղնձյա գուլպաներ առաջարկել պաշտպանության նախարարությանը, որպեսզի զինվորների համար
գուլպաներ լինի նոր տեխնոլոգիայով եւ եթե գուլպաները աշխատի, փորձենք ավելի շատ ստեղծել հենց Հայաստանում։ Ուրեմն Ժորժ ջան, նանոտեխնոլոգիայի հետ կապված մի փոքր խնդիրներ կար, խնդիրներից մեկը նա էր, որ տեստավորված եվրոպական ստանդարտի, թեկուզ հայկական ստանդարտի դեռ չկար այդպիսին։ Այսինքն, եթե այդպիսի բան ինչ-որ բան պետք է սարքվեր ու տրամադրվեր, այնտեղ պետք է սերտիֆիկատ ստանալ, իսկ այդ սերտիֆիկատի պատմությունը, ճիշտ ասած, ես հետաքրքրվեցի, փորձեցի, բայց շատ մեծ գումարների հետ էր կապված եւ կարճ ժամանակների բան չէր դա։ Ուրեմն երկրորդ բարդությունը նա էր, որ մի փոքր հետաձգվելուց հետո պրոյեկտի դրամի գինը բարձացավ եւ ռոնց հասրացավ, այսինքն այդ գումարներով, որը մենք հավաքել էինք նույնիսկ այդ տեխնոլոգիան սարքելու եւ այդ քանակի գուլպաները սարքելու հնարավորություն չէր լինի, եթե մենք դա անեինք։ Սա քննարկել եմ Աշոտի հետ, մեր գիտնականի հետ Հայաստանում, եւ Աշոտը խորհուրդ տվեց, որպեսզի գուլպաները այստեղ Եվրոպայում սարքեմ կամ այստեղ գնեմ, եւ եթե սա Հայաստանին հասնի, Հայաստան, այսինքն սերտիֆիկացված եվրոպական սերտիֆիկատով, եթե հասնի Հայաստան եւ բարձվի դա աշխատում է եւ դրա կարիքը կա, մենք կարող ենք դրա արտադրությունը Հայաստանում սարքենք եւ լինի Հայաստանում։ Ուրեմն այս մտքի հետ միասին ես այդ մանեկա բժիշկների հետ եմ խոսացել, մասնագետների հետ, տարբեր թե ինչ ձևով կարելի է այդ զինվորների ոտքերի խնդրը լուծել։ Ուրեմն այդ բարձր տեխնոլոգիաներով ստանում են պղնձյա թելեր։ Ինքը պղնձա, բայց թելա։ Ու այդ պղնձյա թելերով սարքում են գուլպաներ։ Գուլպաները իրանք շատ թանկ են, դա Եվրոպայում է սարքվում, դու գիտեք, պղինձը Հայաստանում էժան, Եվրոպա թանկ, տեխնոլոգիան թանկ եւ այլն եւ այլն, բայց գուլպաները աշխատող են, ոչ միայն սերտիֆիկատն է ապացուցում, որ նրանք աշխատող են, այլ այստեղ բոլոր հիվանդանոցներում, նույնիսկ այնտեղ, որ հայրս մի քանի ամիս առաջ պարկած էր, այդտեղ եմ հարցրել եւ այդտեղ եմ փորձել, բոլորը օգտագործում են այդ գուլպաները։ Ուրեմն գուլպաները մոտս կա, լսեք, սա պղնձյա, այստեղ արծաթ չկա, սա պղնձյա պարունակությունը եւ Աշոտի եւ գիտնականի հետ քննարկելուց պարզեցի իմ համար, որ պղինձը ավելի կարեւոր է, քան թե արծաթը այս պարագայում, լսեք, ինքը նույնիսկ թափանցիկ, բայց հրա մեջ պղնձով ասակած շատ պին, սա հնարավոր չի ուղղակի փչացնել կամ սա նույնիսկ տարիներ կարելի է հագնել եւ լվանալ եւ հագնել, նա չի փչանում։ 42-ից 47 համարի համար նախատեսված, կան ավելի փոքրը, երկու տեսակն են, ուղարկել եմ Հայաստան։ Այսօր եմ ուղարկել, ոնց որ ասեցի, կոդերը կա, կարող ենք հետևել, նույնիսկ հոլանդերեն ասում են անխտեյքն, գնալու է հասնելու այնտեղ եւ այնտեղ ընդունողը պետք է ստորագրի եւ ստանա։ Ուրեմն այս գուլպաների ստեղծումը ստեղ շատ թանկ է Հոլանդիայում, սա արուն հոսությունը ոտքերի մեջ շատ ուժեղ ստիմուլանտ է, օգնում է, որ արունը խաղա, անտիբակտերիալ, այսինքն սնկայինի դեմ է, ձմեր ժամանակ երբ հասնում հագնում ես այս գուլպաները, ոտքերը տաք են, ամառ ժամանակ երբ հագնում ես, սառաստում է ոտքերը, այսինքն ցանկացած պարագայում սրանք հրաշք գուլպաներ են։ Ես ներկա դրությամբ սկսել եմ նրանք հագնել սպորտի, ճիշտ է, շատ սպորտով չեմ զբաղվում ներկա ժամանակ, բայց երբ որ զբաղվում եմ, հագնում եմ այս գուլպաները եւ մի հատ ուրիշ ձևի ուժեղություն է տալիս ոտքերին, այսինքն այդ joints, այդ այնտեղ որտեղ շարժվում, ասենք միջը ծունգը բարձրանում է եւ այդ թաթի մոտ որ շարժվում է եւ այլն, շատ պինդ պահում է, այսինքն ասած ռուսերը երբ որ նագրուսկայ են լինում նույնիսկ ոտերի վրա, ինքը շատ ուժեղ օգնում է ոտքերին։ Գիտական ձևով ապացուցված սերտիֆիկատներով շատ բարձր տեխնոլոգիայով սարքած, այսինքն պղինձ հասել երկաթով սարքած գուլպայա, եւ սա այսօր 500 զույգ սրանից երկու մեծ այդ բաներից գյաշիկներից հասցրել եմ տեղ եւ ուղարկել եմ։ Ուրեմն սա կհասնի այնտեղ, կարևորը նաեւ որ այս պրոյեկտը ես սկզբից ասել եմ, որ պետք է մոնիտորինգ լինի սկզբից մինչև վերջ ու վստահելի ձևով պետք է արվի, եւ խնդրանք եմ ունեցել Հայաստանում
խնդրանքս հասել է ազգային ժողովի պատգամավոր Արփինե Դավոյանին, որը համաձայնվեց, որպեսզի ստանձնի այդ պարտականությունը, որպեսզի այս գուլպաները հենց ինքը անձամբ Հայաստանում, երբ որ կգա այդ տամոշնյա, ինքը ստանա եւ տանի հասցնի պաշտպանության նախարարություն։ Պաշտպանության նախարարությունը իհարկե պետք է հաստատի, որ նա ստացել է այս գուլպաները, մենք կստանանք դրա գրառումը, փաստաթուղթը, որը ես ձեզ նույնպես կներկայացնեմ, եւ պաշտպանության նախարարությունը ոնց կօգտագործի այս գուլպաները, դրա մեջ ոչ մի առնչություն ես կամ մենք չունենք եւ չենք կարող ունենալ, ոնց հարմար կգտնեն, այդպես էլ կօգտագործեն։ Ուղղակի շատ կարևոր է մեր համար, որպեսզի մոնիտորինգ լինի եւ մենք հասկանանք, որ մենք պետք է իմանանք, այս գրուպաները աշխատում են թե չէ։ Այսինքն սա զինվորի համար հարմար է թե չէ։ Եթե հարմար է, եթե պաշտպանության նախարարությունն ասի, գիտեք ինչ, կամ մենք այս գրուպաները օգտագործել ենք եւ շատ լավ գրուպաներ են, սա մենք կարող ենք օգտագործել, իհարկե մենք կարող ենք արդեն նայենք առաջ, թե ինչպես մենք այս գրուպաները ստեղծենք Հայաստանում, արտադրությունը Հայաստան, եւ ինչպես մատակարարենք պաշտպանության նախարարության կարիքները լրացնելու համար, մեր զինվորին օգնելու։ Միաժամանակ Հայաստանից կարելի է սրանք նույնիսկ արտահանել Եվրոպա, որտեղ այստեղ շատ թանկ, իսկ Հայաստանում շատ էժան գներով կարելի է սրանք ստանալ, աշխատուժը էժան համեմատ, պղինձը էժան համեմատ, ինչու ոչ։ Ու ես ասել եմ, շատ ուրախ կլինեմ, եթե Գյումրի քաղաքում այդ տեքստիլային կառույցներում այսպիսի բաներ սարքվեն, եւ ես ինքս կաջակցեմ, մեր կազմակերպությունը կաջակցի ամեն ինչ կանի, որպեսզի արտահանողները Հայաստանում այստեղ կապնվեն այն մարդկանց հետ, ովքեր ընդունում են խանութները, եւ այլն եւ այլն, եւ մենք փորձենք սա արտահանենք Եվրոպա, Ֆրանսիա, Բելգիա, Հոլանդիա, այդ հարուստ երկրները, Գերմանիա, ինչու՞։